Sindrik, Sokon, Banjar, Pipert, Avliuk, Dandur, Katsvuk, Shushan, Papka, Voch, Yeterain Bar, Mihoskov, Duk Medikekanum, Mer Barbarnu, Barker Aortashari, Hertagan, Toarkuma. Tesetrand Razumianna, The Inch, Parovekekel, Kerunkva, Tavush. Argeli operator, Patrasteng, Veskonvach, Trekirasma, The Inch, Katsink, Ushkaskima, Miatsrek, Protekena, Seteprinem, Talimichev, Yebdeng, Sivornikar. Եկ, այն օրը գրական գեղարվեստական միննահմա ձեր մարզի եղանակը ձեր բարբարի նման խրթին եւ անհասկանալի է, ասել է թե կեշ։ Շուրեկա ահեցիխի ձեր կշտին, ամպը գյորալուց առաջ, կամ կարկուտը վեթականիլուց առաջ, գյալիսա մեղմորը ձեր դուրը թակամ, դռները թակամ ու ցիլինդրը հանամ, ասեմ, որ էսա վեթակ դյանի, պրիշակ դյանի, քույրիկ ջան, թե դուք եկաք մի բան ասեցիք, նել, ըհը, շատ էլ լավ բարբարա, եղանակն էլ չասեմ, արև, պերի եղանակա, բարբարա, մեղրածոր։ Լավ, մի քիչ-քիչ ուղղ մղալար եք էլ, ոնց արդ դպրոցում, լեք ես ընկեր Ղազումյանը լեմ, եկ էլ եմ դասը սկսելա, հեռը գցեք, սուսխորեք, դպրոց ասեցի հիշեցի, ականշտրեք պեն եմ ասեմ։ Նորինգ դպրոց քացել ականջովս ընկե, որ ուսուցչանոցը մանք խորա, մանք խորա, հա, մանք խորա, ձեզ մոտող նոր դպրոց քացած երեխա, գցեցի բռնեցի, որ մանք խորա, ուրեմն մանուկ և խորովել բառերն է, այսինքն ուսուցչանոցում ընդիեք մանուկներին խրովում են, պա, հաջորդ օրը թատրոն տվի, դպրոցի վրա քյալ չդեմ ես, ես դենի վրա քյալ չդեմ, ընդի մանուկներին խրովում են, տանց փախա, սաղ թաղթարակով Եդնեսինգյան, Կալմեչարին, նստեցին, բացատրեցին, որ դա ուշ բանա նշանակում, քու գիտեցածը չի երեխա ջան։ Այ եդով հսկացա, թե մանքոր է ինչ ա նշանակում, ու ընդի հեչ էլ մանուկներ ինչ են խրովում, դա ոչ է մանկավարժներին են էլի խրովում, թե մանիա, որ խրովում են։ Լավ հիշողություններ դպրոցից։ Դե լավ, ասել եմ, դպրոցից էս մի բանն էլ հիշենք։ Դասարանի դյուրը պետ լահանինանը, դասարանի ամենախելոքին վրին բրկցնեմ, բրցեցնեմ, իրեք հետը պտտեմ, որպես մերել։ Դասարանի աղջիկեքն էլ նախորոք սոխին պիրացլեմ, աչկերն ու տակին պահամին, որ ավելի լավ զուն կապեն, ասել է թե օրնան, սիրում բարո օրնալը, ասել է թե լացլեն, հա, մի խոսքով են հայտնի իրեք մանեթանոց լացը կապած, մերելի Եդնա թաղման թափորը քիմեր, քիմեր ենքան վաղտ, մինչև դասխեքը կամ տնորենը հոպ առաջներն ու դուս չեր գալի, դուսկյալն ու այդ խեղճ մերելին վեքցիլն ու տափովը տրաքիլը մինին անում, ամեք մի ծակը ծուկեր մտնեմ, մերելը մնում էր տափին, ետ տրած, բերուն ուղջ կար, ու ըտի դասխեքը հնչեցնում էր իրա լեգենդար արտահայտությունը, 45 տարվա մանկավարժեմ, համայնք 40 տարեկան էր, 45 տարվա մանկավարժ եմ, համա ձեր նման պեծ ու կրակ ու անդաստիարակ դասարան չեմ տեսել, ծոցրակներդ կտեսնեք, էքսկուրսիա չեք տեսնի, հա։ Այն օրը մին նահմավոր ձեր մարզովը մին անկեղծիկ լել ավելի լավ կլեր, այս դուք պատկերացնում եք, մենք ոտից գիլուղ անկեղծինք ասելը ամեն ինչ, ինչ որ կա, դրու դմփոցը վեդեր կենա։ Ասենք մնի օծանելիքի ֆոտա դիրիտ չկյար, սուտ յասիլ չդիրվի, ես ինչ լավնա անուշ ֆոտակյալի, այլ ուղակի տնիլ դիր ու ճիշտ է ասես ասիլ դիր, այդ կծծա ֆոտով դուխին է դուրես թե հեռել, համելտյամա քուր մաշկի վրա են կսեմ, ոչ թե դարդակալած մաշկի վրա, որ բեդա ֆոտն է բուանի, սաղ մարդ չի մնացել, սաղ տապին թեփրին են տալի հենիք, դեպենա որ դու առել ես, դեպենա որ դու փչում ես, այդ ինչ հա, ույ, կամ հրևան իրեխուն սուտի ասիլ չդինք, վի ես ինչ սիրուն ռեխայա, ես ինչ խելոքա, աստուկյարնա է, այլ անկեղծ ասիլ դինք, ծինծի ավորից վերապիրեմ, ես կապը կտրած է, թե սյա ռեխայա ձեզ մատ, ախ ստաննա է, ստաննա, հա, դուք էլ կասակ ռեխա ունենք, դաս տիրակ եք ձեր ռեխուն։ Կամ մեր ես միջին վիճակագրական հարգարժան և պատվարժան աձալներս, չդին ասի, հրանտը ջան, դու աստղով ես, ացավը տանեմ աստղով ես, հա, այլ ասիլ, դու կեշն ես, տղաջում, կեշը, ինչ կոտրանում, կեշն ես, ես կեշն եմ, հմ,
Եթե ամբողջ հանրապետությունում մարդիկ մի փոքր անհանգստանում են, ապա տավուշեմ, որ տեղերն ու մթիկ մեշիրոք չի լմ, չէ, մի վրաս ենդույնեն են ընգնում։ Այ օրինակ, երբ որ հյուր դեն ընդունի, մի վրաս ենդույնեն են ընգնում։ Սախտները կլեկում են, մաքրում են, քիստի-քիստի են անում։ Նույնիսկ են պահլական տեղաշորնին են հանում, վրդահանանում, արևերխովը տալի, նորից ետ կցում, ինչ հատ է հյուր դեն ընդունում։ Մտեմ թե եթե կացյուրնել քալդի սախ սենյակները ու պատտվի տեն հալավոր դիթոզն են վեկալը ստի թոզեր եպեք թե որ դիթոզերն են վեկալը որ դինը չէ դե դուք պատկերացրեք նոր եկած հարցի վիճակը երբ որ տանը հյուր դեն ընդունի կես օր աճկունքին մի ռանգրուշին մտիկանիլով սախ տները կլեկմա այս է հե հյուրենք ընդունում ենդուինեն ընգնիլով հյուրենք ընդունում հյուրենք ճամփում Եթե դուք ասում եք, «Վայ, ապրել կա, մեռնել կա, մի կյանք ենք ապրում», ապա մենք մնեմին ասում ենք, «Այ, ապրել կա, մեռնել կա, խրխրացնելը որնա, այն այ 4 տակտակ դենք հետ ուստանի, հա, ասեդիկ ջան»։ Այ, Տավուշյան լեգենդար արտահայտություններից մինը հետևյալն է։ «Վայ, այդ ինչ հարինք տեհե, դա հիմնականում լումա հետևյալ ձևով»։ Տատը ղոնաղ դի ընդունի, այդ ատենըմա որ արդեն այդ ղոնաղը գալիսա, վետներ ներևում արդեն վարոդի տակովը հարցին, ամա կոփեն վրին դիմեսյա, շուտորը բրցի եկավ։ Այդ ղոնաղը գողը սովորաբար հրևաններից մինն ալըմ բրդի շալը միջկովը կապած, հետիկ, կրշկապ կցած։ Այդ անստում են զրիցանը մճակոպ են կլի, ըստ ավանդույթի հարցը հեռախոսով նենգյած ալըմ, ուշկնդի ալըմ, բայն պենի միջին, 15 հետը կոֆեն վերացըմ, 16-րդ հերթը հսցնում աղաքն առնի ու գազնանջատի, որ այդ կոֆեն վեջ դառնա։ Էտա տատը ու հրևան հրանուշը ժանգո ցեղանի կողքին փետի ֆետած նստարանին նստած սպասում են թե ահարսը եմ դի կոփեն պիրի որ խմեն Էտա հարսը կոֆեն պիրի մա բայց քանի որ արդեն 15 հետ կոֆեն վերերածել կոֆե էտ ջազվեն սախ կեղտո տալում հրանուշի աչքը նիա առնում որ բա իրան կեղտո ջազվի ով են ինձ կոֆե ասիրեմ տատը ընդի գետին նա մտնեմ դյուսկալի տափնա մտնեմ դյուսկալի Այդ կեսօրը ռիմ-ռիմ անում հարցի վրա, բայց դա կարևոր չի։ Կոփեն խմում են ընդդիմտիկը լոբի կար, բճխում են երկուսով ու ընդդի հրանուշն ասում է իր լեգենդար արտահայտությունը։ Դենա ես քամ ապրեք շատ ու դի գալիսա են սկզբի Տավուշյանը լեգենդար արտահայտությունը, որ ասեցի։ Էդ ինչ արինք տեհե լացմի կոֆե չի։ Էդ ինչ արինք տեհե։ Մորաց ասեմ, մեր կոֆեն էլ է հատել։ Մի 100 գրամ վեկուն է գուրեքուց գրետի գերտնակեր։ Նա ասել է դին ուրախաց կալդի։ Ինչ կտե։ Լավ է։ Չէ, լավ չի։ Տավուշեցի գիտնականին անընդհատ փորձում են ստեղծեն նախանձության դեմ վակցինան, բայց այդ անդերուսևլած այդ գիտնականների հրևաններից մինը թերսի նման անընդհատ մի թեզապանը առնում։ Ու դե հեկի սատամանում նախանձությունը պենը։ Ուրեմն ինձ ահմեն, լահ բաներ էլ ասա, էլի, անջաղրավոտի ջրյուգյու, սազը ծերիտ, բողոքը մեզ, դժգոհը մեզ, էրգյան մտածեցի, կցեցի պրնեցի, կցեցի պրնեցի, կցեցի, էտա ասեմ բերի ենք, սաղտեղերն են բերի, ասեմ հյուրասեր ենք, թե մի մեր Հայաստան, Արցախում սաղել հյուրասեր են, ջիգյարի կտոր ենք, աշխատասեր ենք, նամուսով ենք, թեսիբով ենք։ Էլ ինչ ասեմ, դա սաղիս էլ բնորոշ է, որովհետև մենք հայ ենք ի վերջո։ Լավը չենք, լավն ենք, հա՞։ Եթե ցես լավ բան։ Դե ինչ այսօրվա համար մենք պատրաստել ենք այսքանը։ Խաղաղություն բոլորիս։ Ձեզ հետ Հրանտ Ղազումյաններ, մենք դեռ կհանդիպենք։ Լավ մնացեք։